Նոյեմբերի 3-ին Երևանում կայացավ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության բարեփոխումների առաջընթաց ընթացիկ զարգացումներ եւ հեռանկարներ խորագրով բարձրաստիճան հանդիպում, որին մասնակցում էր ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը։ Քննարկումը նպատակ ուներ միջազգային գործընկերներին ներկայացնելու ներքին գործերի նախարարության ստեղծումից ի վեր իրականացված եւ նախատեսվող լայնածավալ բարեփոխումները, որոնք կյանքի են կոչվում նաեւ գործընկեր կազմակերպությունների աջակցությամբ։ Հանդիպմանը մասնակցում էին նաեւ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսը, Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Նատյա Նացֆլիշվիլին, Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների ղեկավարներ եւ այլ բարձրաստիճան ներկայացուցիչներ։ Բացման խոսքում Վահե Ղազարյանը ընդգծել է ներքին գործերի նախարարության եւ Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների միջև արդեն իսկ ձևավորված սերտ եւ հաջողված համագործակցությունը։ Նախարարը նշել է, որ ստեղծման օրվանից ոլորտային բոլոր ուղություններով նախարարության բարեփոխումների տեսլականը բավական հավակնոտ է եւ այս գործընթացում չափազանց կարևորել է առաջադեմ երկրների հմուտ փորձագետների մասնագիտական աջակցությունը, նրանց գնահատականները եւ առաջարկությունները, նոր գործիքների, մեթոդների ու լուծումների օգտագործումը, ինչպես ոլորտային հիմնախնդիրների վերհանման, այնպես էլ ռազմավարական փաստաթղթերի մշակման, դրանց իրականացման, ոլորտի առաջընթացի գնահատման եւ բարելավման գործընթացներում։ Այս համատեքստում ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր միջազգային գործընկերներին, ինչպես նախարարության ստեղծմանը նախորդող, այնպես էլ վերջինիս կայացման ու զարգացման հաջորդող ժամանակահատվածներում ցուցաբերված եւ նախատեսվելի շոշափելի աջակցության ու արդեն իսկ արձանագրված հաջողությունների համար։ Հատկապես անգնահատելի է իրականացվող բարեփոխումների սկզբունքայնությունը կիսելու եւ համատեղ ջանքերով վերջնական արդյունքի հասնելու փոխադարձ ձգտում է, նշել է Վահե Ղազարյանը։ Նախարարության անունից Վահե Ղազարյանը վերահաստատել է կարևորագույն նշանակություն ունեցող բարեփոխումները հաջողությամբ ավարտին հասցնելու պատրաստակամությունը եւ վստահեցրել, որ կարվի առավելագույնը համատեղ ուժերով արձանագրված ձեռքբերումներն ամրապնդելու ուղղությամբ։ Բացման խոսքով է հանդես եկել նաեւ Եվրամիության պատվիրակության ղեկավար Արտակ Եվ լիազոր դեսպան Վասիլիս Մարագոսը։ Նա բարձր է գնահատել նմանօրինակ կոորդինացիոն հանդիպումների կազմակերպման նախաձեռնությունը, առանձնացնելով ԵՄ կողմից նախարարությանը տրամադրված լայնածավալ աջակցության մի շարք ուղղությունները, պարոն Մարագոսը պատրաստակամություն է ստանձնել շարունակել աջակցությունը և փոխգործակցությունը ԵՄ տարբեր գործիքակազմերի միջոցով։ Ներքին գործերի նախարարության և ենթակա ծառայությունների բարեփոխումները բարձր է գնահատել նաև Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Նատյա Նացֆլիշվիլին։ Խոսելով նախարարության գործնեության մասին, Նատյա Նացֆլիշվիլին ընդգծել է Լեռնային Ղարաբաղից 100,000 փախստականների դեպի Հայաստանի Հանրապետություն հոսքի ընթացքում նախարարության կատարած կարևոր աշխատանքը, վերջինս նաև առանձնացրել է հանցավորության դեմ պայքարի ոլորտում բարեկային ծառայության գրանցած դրական ցուցանիշները։ Ելույթով հանդես է եկել նաև Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, նա շնորհակալություն հայտնելով միջազգային բոլոր գործընկերներին աջակցության համար հանգամանալիս ներկայացրել է նախարարության կազմավորման գործընթացը։ Փոխնախարար Սարգսյանը ընդգծելով նախարարության առավել թափանցիկ գործելավոճ ապահովման նաև հանրությանը բարձրորակ ծառայություններ մատուցելու կարևորությունը, նշել է ինչպես ինստիտուցիոնալ, այնպես էլ գաղափարական փոփոխությունների կարևորությունը ու խոսել նախարարության մարդկային ռեսուրսների կառավարման կադրերի կարողությունների, ինչպես եւ ներքին վերահսկողական մեխանիզմների զարգացման ուղղությամբ տարվող աշխատանքների մասին։ Նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը ներկաներին է ներկայացրել բարեփոխումների շրջանակներում ներքին գործերի նախարարության կողմից մշակված կարիքների գնահատման մատրիքսը, որով նախանշվել են գործողություններ 4 հիմնական ուղղություններով ներքին գործերի նախարարության անձնակազմի կարողությունների եւ հմտությունների զարգացում, ոստիկանության, միգրացիա եւ քաղաքացիության, ինչպես նաեւ փրկարար ծառայությունների ինստիտուցիոնալ եւ իրավական բարեփոխումներ։ Ներքին գործերի նախարարության անձնակազմի կարողությունների եւ հմտությունների զարգացման համատեքստում որպես հիմնական թիրախային ուղություններ դիտարկվել են ռազմավարական ու բյուջետային պլանավորման, ներքին վերահսկողական մեխանիզմների կատարելագործումը, մարդկային ռեսուրսների կառավարման մեխանիզմների ներդրումը, ինչպես նաեւ թվայնացման ու արդիականացման գործընթացը։ Հատուկ կարևորություն է տրվել այնպիսի գործողությունների նախատեսմանը, որոնք միտված են բարձրացնելու նախարարության եւ ենթակա մարմինների կողմից մատուցվող հանրային ծառայությունների որակը եւ ապահովելու հանրության հետ հաղորդակցման արդյունավետությունը։ Ոստիկանության ոլորտի ինստիտուցիոնալ եւ իրավական բարեփոխումների համատեքստում առանձին գործողություններ են նախատեսված քրեական ու համայնքային ոստիկանության զարգացման, ոստիկանության ծառայողների կատարողականի գնահատման, ոստիկանության գվարդիայի ստեղծման եւ այլ ուղություններով։ Բարեփոխումների հաջորդ մեծ ուղղվածությունը միտված է միգրացիա եւ քաղաքացիության ոլորտի ինստիտուցիոնալ բարեփոխումների իրականացմանը, օրենսդրության և պրակտիկայի կատարելագործմանը, ինչպես նաև անձնակազմի կարողությունների զարգացմանը։ Գործողություններ են նախատեսված նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց պատշաճ փաստաթղթավորման ապահովման ուղղությամբ։ Չորրորդ ուղղությունը նպատակ ունի ապահովելու փրկարար ծառայության կայուն զարգացումը, նպաստելու աղետների ու ռիսկերի նվազեցմանը և բարձրացնելու արտակարգ իրավիճակներում հանրային պատրաստվածության և արձագանքի մակարդակը։ Ներկայացմանը հաջորդել է միջազգային գործընկերների հետ մտքերի փոխանակումը, որի ընթացքում միջազգային գործընկերները ողջունել են ստեղծման այս կարճ ժամանակահատվածում նախարարության գրանց
ստացած շոշափելի առաջընթացը մի շարք ուղություններով, ինչպես նաև ներկայացրել են բարեփոխումների իրականացման իրենց աջակցության հիմնական ուղությունները։ Գործընկերները շնորհակալություն են հայտնել նախարարությանը համակարգված եւ ուղղորդված առաջմղման համար, ինչպես նաև վերահաստատել պատրաստակամությունը շարունակելու սերտ համագործակցությունը նախանշված բոլոր ուղություններով։ Ոստիկանության Աշոտսկի բաժնի և Բավրայի սահմանային վերահսկողության բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների շնորհիվ նոյեմբերի 1-ին Բավրայի սահմանային վերահսկողության անցակետում հայտնաբերվել, ձերբակալվել և Աշոտսկի բաժինը տեղափոխվել 51-ամյա մի տղամարդ, որը 2010 թվականի օգոստոսի 21-ից Մաշտոցի բաժնի կողմից հետախուզվում էր նախկին քրեական օրենսգրքի 112-րդ և 113-րդ հոդվածների մեղադրանքներով, դիտավորությամբ առողջությանը ծանր և միջին ծանրության վնաս պատճառել է։ 2010 թվականի օգոստոսի 9-ին մայրաքաղաքի Էստոնական փողոցում անձնական հարցերի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ 51-ամյա տղամարդը ձեռքերով ու ոտքերով խփել էր 56-ամյա համակարգացուն, ապա դանակահարել էր նրան։ Տուժածը բուժօգնության տեղափոխվելուց հետո հիվանդանոցում մահացել էր։ 51-ամյա տղամարդը կալանավորվել է, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նոյեմբերի 2-ին Սյունիքի մարզի պարեկները Գորիսի բաժնի համայնքային ոստիկանների հետ համատեղ Գորիսում իրականացված ծառայության ժամանակ Երևանյան խճճղում ստուգման նպատակով կանգնեցրել են 37-ամյա մի տղամարդու վարած ՎԱԶ 2121-40 մակնիշի ավտոմեքենան։ Վարորդը եւ 35-ամյա ուղևորը իրավապահներին հայտնել են, որ Խնձորեսկի տարածքում նապաստակներ են որսացել։ Ուղևորը մեքենայի բեռնախցիկից նրանց է ներկայացրել իր ամամբ հաշվառված ժամկետանց թույլտվության կտրոնով SKS տեսակի գործարանային համարով որսորդական կանակոսը փոխրացան իր 54 մոդելի երկփող գործարանային համարի, որ սորդական ողորկա փոխրացան ինքնաձիգի 20 փամփուշտ եւ ապոյնի որսած երկու նապաստակ։ Տղամարդիկ ձերբակալվել ու տեղափոխվել են բաժին, իսկ մեքենան բաժնի պահպանող հատուկ տարածք։ Կազմվածքաստղթերն ուղարկվել են Գորիսի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Տեսագրությունում պատկերված անձինք որոնվում են նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում, նրանց ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնականի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ներքին գործերի նախարարությունը ոստիկանության բարեփոխումների շրջանակում հայտարարում է պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ուսուցման համար ընդունելություն մրցույթ։ Ընդունելություն մրցույթը նախատեսվում է պարեկային ծառայության մայրաքաղաքի և բոլոր մարզերի ստորաբաժանումներում ծառայության անցնելու համար։ Ծառայությունում կանանց ներգրավվածության բարձրացման նպատակով սահմանված 368 տեղերի գերակշիռ մասը 299-ը հատկացվել է իգական սեռի դիմորդների համար, մնացած տեղերը արական սեռի ներկայացուցիչների համար։ Ընդունելություն մրցույթին ընդառաջ ներքին գործերի նախարարության կողմից իրականացվել են լայնածավալ նախապատրաստական աշխատանքներ, որոնց շնորհիվ վերանայվել են որոշումներ, փոփոխվել են բժշկական որոշ սահմանափակումներ, հանրապետությունում մեկնարկել են իրազեկման արշավներ։ Փոփոխություններով նվազեցվել են ծառայության ընդունվելիս տեկնացուի հասակին և քաշի ներկայացվող սահմանային շեմերը՝ հասակը 160 սանտիմետրից 155, քաշը 50 կիլոգրամից 47 կիլոգրամ։ Մի շարք մասնագիտական եզրույթներ համապատասխանեցվել են միջազգային չափորոշիչների, իսկ նկարագրված հիվանդությունները առողջության հետ կապված խնդիրների վիճակագրական չափորոշիչներին։ Դիմորդների փաստաթղթերն ընդունվում են օգոստոսի 28-ից նոյեմբերի 10-ը ներառյալ։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք այցելել police.am կայք կամ զանգահարել հետևյալ հեռախոսահամարներով։ Մենք բարեկային ծառայողներ ենք։ Շուրջօրյա ծառայությամբ պահպանում ենք հասարակական կարգն ու անվտանգությունը մեր երկրում։ Հայտնաբերում ու բացահայտում ենք հանցագործություններ, վարչական իրավախախտումներ, հանուն ապահովության և բնականոն կյանքի։ Ապահովում ենք ճանապարհային երթևեկության անվտանգությունը։ Հիշեք, տանը սպասում են ձեզ։ Պաշտպանում ենք մարդու իրավունքները և ազատությունները, պահպանում բոլորիս ընտանիքների և երեխաների անդորը։
Մենք ուժեղ ենք ու բարի, որովհետև մեր նպատակն է արդարության հաստատումը, մարդկանց անվտանգության ապահովումը։ Մենք բարեկային ծառայություն կոչվող մեծ ընտանիքի անդամներ ենք, որն իր գործառույթներն իրականացնում է նաև հատուկ հոգատարությամբ։ Բարեկային ծառայությունը ուժեղ է նաև կին ծառայողներով։ Եղիր ուժ մեր երկրի համար։ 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 Միասին մենք։